Էությունը իններորդ հոդվածի հետևյալն է, որ Ադրբեջանը ստանում է Նախիջևանի հետ Հայաստանի տարածքով տրանսպորտային հաղորդակցության իրավունք և Հայաստանը դա ստորագրել է։ Հիմա երկրորդ մասը, ինչպես դա պետք է իրականացվի։ Հայաստանը նաև ասում է, որ ես երաշխավորում եմ ահա այդ բեռների, քաղաքացիների, շարժակազմերի առհասարակ անվտանգությունը։ Հավանաբար այդ քննարկման ժամանակ հարց է առաջացել. իսկ ինչպես վերահսկենք, որ հայերը կամ Հայաստանը իր խոստումը, որ նա երաշխավորում է դրանց անվտանգությունը, կկատարի։ Այստեղ հանդես է գալիս միջնորդը, Ռուսաստանը։ Նա ասել է շատ լավ, ես այդտեղ ունեմ սահմանապահ ծառայություն, հայ-իրանական սահմանը ես եմ, ուրեմն ես կարող եմ իմ վրա վերցնել վերահսկողությունը։ Այսինքն նա պետք է վերահսկի, որ ադրբեջանական բեռները, ասենք, չգիտեմ, ռադիոակտիվ ինչ խնդիրներ չունենան, պայթուցիկները լինեն համապատասխան երևի կոնտեյներներում եւ այլն, եւ էկոլոգիական եւ անվտանգային զուտ, չէ՞, տեխնիկական անվտանգության տեսանկյունից, եւ ասենք զորքի հավանաբար ծանր տեխնիկա, ռազմական տեխնիկա չտեղափոխվի, դրանք դետալներ են։ Ռուսաստանը համաձայնվել է, որ նա կկատարի, այսինքն ինչ որ իմաստով դարձել է երաշխավորը Հայաստանի պարտավորության։ Ավելին, Ռուսաստանը լինի թե որևէ երկիր, ինքը իր ուժերով, չէ՞, պետք է վերահսկողություն անի, որ երաշխավորի, չէ՞, այդպես չի որպես կանոն։ Ես պիտի անեմ, որ ես էլ տեր կանգնեմ երաշխավորը այս իրավիճակում։ Թերևս դրա համար է նաև այս, հա, միջնորդի երաշխավորության հարցով պայմանավորված է սա առաջացել։ Միմիայն նորից վերադառնանք, ուրեմն գլխավորը, այդ մարդը Ադրբեջանին ասել է, որ դու իրավունք ունես իմ տարածքով գնալ Նախիջևան ինքնավար հանրապետություն, եւ Նախիջևանի ինքնավար հանրապետությունից իրավունք ունեն իմ տարածքով գնալ հիմնական ադրբեջանական տարածք։ Ավելին այդ մարդը նաեւ ասել է, որ բացի այդ հայտնի մեղրի երկաթուղուց, մենք կարող ենք այլ ճանապարհներ էլ կառուցել։ Ձեզ ղուրբան լինի, եկեք Սիսիանով էլ գնացեք, Վարդենիսով էլ գնացեք։ Բայց հայտարարել է, ասում է, խնդրել է, ասում է, հա։ Դա եւ հիմա ինչ, մի քիչ վիճակը լավացել է, ուզում է հետ պատտել, չի լինի։ Ընդ որում դուք ուշադրություն դարձրեք, որ երբ երկրորդ, վեցերորդ եւ յոթերորդ կետերով սկսվում է ադրբեջանական տարածքների հանձնումը, հինգորում Քելբաջարը պետք է հանձնել, ես օգտագործում եմ այն տերմինները, որոնք այդ հայտարարության տեքստում կան։ Նոյեմբերին, այո, տեքստում կան, այո։ 10 օրում Աղդամը, 20 օրում, նոյեմբերի 9-ից հետո, 20 օրում Լաչինը։ Հիմա Լաչին, այն ինչ վերաբերում է ադրբեջանի արևմտյան տարածքներից Նախիջևան այս կոմունիկացիայի եւ կոմունիկացիաների հետագա հնարավոր դրան, այդ կոմպլեքսին, հավասարակշռված է Լաչինով։ Նույն բանը Ադրբեջանը երաշխավորում է Լաչինի համար։ Եվ երբ նա սկսեց այս նեյնիմները 9-րդ կետի շուրջ, սրանով հրահրեց բարոյական, քաղաքական իրավունք տվեց Ադրբեջանին ոչնչացնելու նախ Լաչինի միջանցքը, փակելու եւ ուրեմն վերացնելու այդ հաղորդակցությունը, եւ որի հետեւանք եղավ ռուսական խաղապահ ուժերի, այսպես, նեյտրալ, ոչ շահագրգիռ մոտեցումը այդ ամենին, որը ավարտվեց Արցախի հայաթափմամբ։ Այս մարդը տարավ, ամեն ինչ արեց, որպեսզի Ադրբեջանի ձեռքը տա կռվան Արցախը վերացնելու, Արցախը հայաթափելու։ Իսկ վերացնել Արցախը նշանակում է դատարկել Արցախը, որը նա արեց, չանելով 9-րդ կետում իր խոստացած